Զարթոնք բզնունի շովուն, բանջարասեր կնիկ արմատների ասոցիացիան, հեղափոխության պահապանը, մի խումբ սեքսի կտորներ, թավշյա բինտերը և բադենից ներմուծած հիասքանչ լապհամանը, Ներկայացնում են։ Ռաս, դվաս, սիմնասիս, 77, 76, okay Google, it is okay Google, ամենիչ լավ է, դե ինչ, զարթոնք բուզնունի, բիլսյա պրյամիկո էֆիրի մի բիլսը վիանի, ալո բարև ձեզ, ալո, և այսօրվա թեման, մենք և դուք, իմ սիրելի, ուրեմն, բան, հայուգեն, մենք այսօր խոսելու ենք, շոշափելու ենք, ուրեմն, ժեխի բարապաշարը և բարամթերքը, չէ, պետք չի տուտ ժբանը նեղանալ է ժեխ բարիս, ինչ ժեխն է չասկացանք, ինչ որ կա, այդ էլ ասում ենք, նամանավան, որ ես վերջի 6 տարվա ընթացքում, լիքը բան, ջերի երես, դուրս պրծավ, այսպես կոչված, ժեխ դուրս պրծուկները շատացան, հա, ու իրանց բարապաշարն էլ շատացավ, հա, դե իմա ժեխա, բա ինչ ասենք, եթե դուք ասենք փողոցով քայլում եք, ու տեսնում եք ասենք շենքա կանգնած, դուք ոչ չեք ասի, վայ, այսինչ սիրուն, չգիտեմ, բանա, նարինջա, չեք ասեք շենքա, չէ, որ տեսնում որ շենքա, դե իմա մենք խոսում ենք ժեխի մասին, դե իմա այդ ժեխը կա, ինչ արես, այ մարդ, ինչ անես, այդ ժեխին էլ հրեն, նոյն էր բերել, իրա տապանով, ընկերտաների հետ խառնվել էին, չգիտեմ ոնցն էց, հիբրիդային տենց բան էին եղել, բազմացել էին բան, ու տենց նոյը տրանց բերեց, գցեց Հայաստան լեռնաշխարհ։ Դե ինձ սկսենք սենց մի թեթև ցուցակ եմ կազմի, իրանց, դե հասկանում եք, այդ ժեխը հիմնականում ում ընտրազանգվածից է լինում, դե արդեն չբացատրեմ, հա, արդեն ամեն ինչ պարզ է, սենց ծուրտի մուրտի կենթը, շատ տարօրինակ մարդիկ են, ու սկսենք ուրեմն սենց բարերից, որը իրանք արդեն 6 տարի է օգտագործում են, սկզբից էս բարերը կշեշտենք, հետո էլ արդեն ընդհանուր կենցաղային իրանց խայտառակ բարապաշարը կքննարկենք ուրեմն։ Դե գիտեք, այս 6 տարվա մեջ ժեխի սիրված բարերը կամ արտահայտությունները, հա, ու հիմնականում բանը լատինատար են գրում, լատինատար, հա, բանից է սկսում, չէ՞, ասենք թալանչիներ, դե ոնց են գրում լատինը, տալանցի են, տենց են գրում, տալանցիներ, հա, ուրեմն իրանց բարապաշարը ուրեմն թալանչի, շատ սիրուն բար կա, որը շատ են օգտագործում այդ ժեխի ներկայացուցիչները, լապհաման բառն է շատ օգտվում, դե պարզ է, որ մանկուց, ասենք, ոչ թե բանից են գերել, այլ լապհամանից են սնվել, օգտվել, հա, ու տենց է, ոնց է, լապհամանը մնաց իրանց կենցաղային բառերից մեկը, ապսե բառ իրանք չգիտեն, հա, ուրեմն դղյակներ, վայ, ոնց են սիրում այդ բառերը, դղյակներ, թալնին մեզ, թալանչիները, դղյակները, դե հիշում եք այդ բոլորը խայտարակությունները, կղզիներ, Հունաստանի կղզիները, ասենք այդ ժեղը երբեք սկի չգիտեր, որ կա Հունաստան, կա Հունաստանում կղզիներ, կա տեսման չգիտեր, ուղակ ես վերջի 6 տարվա մեջ, իրանց կյալեքի մեջ, հա, այդ ամեն օր սենց կաթացնում էին այդ բարերը, թալանչի, մալանչի, տղայակ, մղյակ, որ ասենք իրանք է սկսեն տենց խոսալ, հա, Հունաստանի կղզիները, հիմա սկսել են բան, ասել ռսի ագենտ, հա, ով ինչ խոսած բան, ռսի ագենտ ես, Մատրիոշկան ռսի շպիոնը, Պելմենին ռասի ագենտա, Պուտինը ռասի շպիոնա, Կրեմլի շպիոնա, ռուսները ռասի ագենտ են, սենց սորտեր էլ կան այդ ժեխի մեջ, հա, հետո դավաճան, ոչ թե դավաճան են գրում, այլ դավացան են գրում, տենց են գրում, դու դավացան ես, ստահակ դավացան, սենց այդ ծոցերը զոմբի ձյաձերը բան, հա, կամ էր, որ գրում էր, գնասահ մամպահի, դրանց սիրված արտահայտությունից մեկ, ինքը երբեք չի գնա, բայց ինքը բոլորին գրում է գնասահ մամպահի, հա, բանը, սա բանը, բադուխի պոստերեմ չես, դուխի պոստերեմ չես, այս այս գարողները դեր լրիվ անասնա, անասում, կասար, ինչ եմ խորացի համար, ժեղ անասում, հա, բանը, կամ գրում են սերժիստրուկ, լատինատար են գրում են սերժիստրուկ, սենց են գրում, հա, կամ բան, քոչիշուն, էլի լատինատար ստացվում է, քոչիսուն, տենց են գրում, քոչիսուն, թաղեմբոյը, տենց բաներ են գրում, հա,
Kremli shpion, Kremli shpion, te vodi i cëfëse, bolore Kremli shpion. Of, Nikoli Dema, kjasar Kremli shpion, ha, sensasi, kjasarasi. Bana, ishme këtësin e bërë, sashiki hitsun hitsun, e mërë kërëmin, sasiki, latin e tërë, ha, sasiki hitsun hitsun, hara, e cëmë, bana, kisa lusin, qëkar sashika, lusin e kisa lusin, hara, e cëtëhalën e cëmë, bana, ses bana e në gërëmë, idiot, inç asem, xava e lide, ima, zëm, jëkë kërë, ha, bana, mësëkhecin mërë pogërë, mësëkhecin mërë pogërë, kam asmen, mëkselën mërë pogërë, mërë kërë gjagën vërti pogërë, mëkselën, et, tipi martik e lkan, ha, kam banë, trusik majka i, jas kanë që banë, e mërë, koqë talën e leqë, me trusik majka nërë, da shatë, ardja kanë leqë zhamanakin, Nikoli Gjugjule utek, Çuzoqnerë to Nikoli Gjugjulu uten, tens aforizmel kar drans barabashkani mec. Baner, pizzayakerner ishmeger, pizzayakerner 5000 dramov tsakhvats pizzayankerner. Eder gërmen en anasunnere, en anatam jexhe. Ta vorin vor 5000 tsustas, dashë ughaki tsustas, çtas, inkë temat ktoklorana u amenish kanë hasgan, mek ha, etel ka, esha nërputuna. Ulemen ha, baden badenner. Մեղսելեն, պողերը, բատեն, բատեն, հետ նա շատ իրան սիրված արտահայտություններից մեկը բատեն, բատենն է, բանը, Ղարաբաղցիներին ասում են Քարաբաղցի, Քարաբաղցի կամ Ղարաբաղցի, Ղարաբաղցի, հետ էլ իրանց թվումա տենց բան են անում, էլի, ասինք, նույն հայերին, ոնց որ իրանք տենց քրվում են, բայց հայերի են քրվում, հասկանում եք, դա ի՞նչ է նշանակում, իրանք ո՞վ են. Հա, դե լասինք Ղարաբաղցի, ինչպես նաև արդեն ավելի կենցաղային բարեր կան, որը շատ եմ ես ուշքս գնում այս բարերի համար ժողովուրդ, դուք էլ բոլորը լսել եք այս բարերը, բայց սրանք են ասես գոհարներ են, մտքի գոհարներ, ուրեմն բաները, Կարավատ, Կարավատ, հզոր բառը, Կարավատ, բան Սասանսկի, Սասանսկի, ինչու թազա ուտես դա, Սասանսկի, հուզմունքից նույն հուզմունքից հուզվեց բութուլկա, ասեք բութուլկա, բութուլկա, բան կաստան շալվար, աբե կաստան շալվարը սարա հակար, այն մոգրի ասվալտ կաստան շալվարը, ասնենց ունե խոսում են մարդիկ, ենց խոսում են, հա կաստան շալվարը, հա ընձիկ, մեզիկ, ձեզիկ, ընձիկ, ընձիկ, այսենց սպաներ են խոսում, ընձիկ դզմա, այսենց են խոսում, այդ նույն խավը էլ, այդ ընտրազանգվածը, հասկան մեկ, որ ընտրազանգվածը, բա, սիձերնիկ, մաշնի սիձերնիկ, դվայնոյ ու դար, դաբլ ստրայք, էլ է, մաշնի սիձերնիկ, գարդիրովկա, ասենք ռուսեր են, դա գարդիրոբ, դա նեն, չէ, գարդիրոբ, գարդիրովկա, վայով, գարդիրովկա, վայար, ապերսին, ապերսին, մանդալին, մանդալին, և իմ սիրած բարերից ես մի քանի անգամ ասել եմ, գոնյան, գոնյա, գոնյա, ասենց է, այդ է հզոր բարա, գոնյա, գոնյա, տենցր են ասում, այլուց, այլուց, բանը, այլուց, բեգեմոնդ, բեգեմոնդ, թխի է թն խեն ավելացնում, իրաստումա եթե թն ավելացնը, ավելի սենց պկում են, այդ բեգեմոնդ վրա պկում են, առա ես ինչ էր, շլանգ բավոյ, սա կլասիկա, կլասիկա ժանրը, շլանգ բավոյ, ավարույնի, բաները, միացրինք ան լամպուշկեքը, ավարույնի լամպուշկա, առա էսնի, առա էսնի, վայ, առա մանդալին ասցինք, կալբաստ, իմ սիրած բարեց մեր, կալբաստ, բա բանը, սերվիլատ կա, չէ սերվիլատ, երշիկիտ ենց տեսակա, ասում են, սերվիլատ ասում են, ինչ, սևրիլատ կալբաստ, սևրիլատ կալբաստ, նույն Մադոննա սերվիզի սիրահարներն են տենց արտահայտվում են, վայ առա, բան, պադակորնիկ, պադակորնիկ, վայ, ես ձեր ինչ նիմաց է, բան, բաղնիս, բաղնիս, բալնիս, կալիդոր, կուխնի, կուխնի,
հելամ կուխնի չերես կալի դոր, սենց բաղնի սախանրը, բան, բալնի սվերց լիմը, ոչ, բան, կաղաքներ ասենք, կաղաք ռուսական Չիլյաբինսկ, Չիլյաբինսկ, սրանք ասում են, Չելաբինտեղ, այով, Չելաբինտեղ, առավ, Չելաբինը որն արա, նավակուզնես տեղ, ոյ, բանը, այս մեկը հզոր այսիս, բարգալկա, են բալգարկան են, բարգալկա, տրի չետվեր, բարգալկով տրի չետվեր, բան սենց, հզոր, բան են, կամբինացի, այդ կանանիք, հիշում եք, որ գորում են, նիկա, հահա, տրանք միջև իմա, յուգասլավսկի կամբինացի են, հակնեմ են կամբինացին, իմի նոյ դու, բսխի իմի նոյ, լիշբի ես, որ խոսում են չայ, լիշբի ես, ընձիկ դզմաղ, լիշբի ես, հետեք սող, սենց ռուսախարը, ռսի ագենտի բարեր են, լիշբի ես, բան, արջավկա, շունը, արջավկա, կամ են պուդիլ են, ռուսերենով պուդիլ աչէ, ծիրկի շուն են ասում, պուդիլ, ծիրկի շուն, արջավկա, ծիրկի շուն, ես գժանոց արը, ձեր տիրում մեր արը, ոյ, բանը, բալեբոլ, բասկետբոլ, բալեբոլ, նույն բանը վալեբոլներ են ասում բալեբոլ, իրանց մեկա, բալեբոլ, խաղա, էլ եմ, հոլի նման բանը, բալեբոլ, ցելաֆոն, դա շատ տարածված, ցելաֆոն, բանը, ռաստվարյոնովնի կոֆե, ցեգեն, ինստանտ կոֆի, ռաստվարյոնովնի, Կոպե. Ինստուտ, այդի վաժե, ինստիտուտ, նայլ էտո, ինստուտ, ավարդինք, ինստուտը, հելանք, բանակ տեղ, Չելյաբինսկ քաղաք. Բայ, արա, բանը, կոնսերվատորյան ասում են, կանսերվատորի, կանսերվա բարից այդ, երևի մտածում են, կանսերվա բարից, հա, կանսերվատորի, յոբ վաշում այդ, կլեչատնի, կլեչատնի, հա, սեկտեմբեր, բան, չստիկ, ոչմ, կստիկ, հա, բան, բանը պլասկագուպցի, որ կա էր պլասկագուպցին, հա, գիտեք ոնց են ասում պլասկագուպցին, պասկապուցի, ասում հել է, պասկապուցի բերս դե, մայակ քաշենք բանը, էդի, դրել ուրա, պաբետի տե, տրի չետվեր, պոլդույմ ուրա, առա, բանը, պասկապուցին բեր, բանը, էդի, հել է, բացեք էդ բանը, հա, արը, ոչ մի խոսքով, հա, էդի ասցի, մատնիս, են որ մատին են հակում, պինջակս հակա հելա նիկոլ ընդրելու, հա, պինջակով, բանը, կլեչատվնի, բանը, կաստամ շալվարոս շարոշկով, կալստուխնել, կալստրուկը, ստե, կախացա, կախմեմ ու հելմեմ, հա, հելանք, բան, դմակներս միտե հարմրցնենք, աղպե, սեն սորտեր են, հա, պինջակ ասեցինք, բան, կարշնվի, բալիշ, մութավկա, բալիշ, այս կարմ եք, բա ֆարշ փող են տվե, ախպեր, այդ բանը, այդ դոլարը ֆարշ ամիտ է կանաբրած ճամբ, ֆարշ, բա հելա, էթմեմ, հետո գալմեմ, չեմ մանեմ, ինչ եմ անեմ, այդ սորդ էր առատրանք, ոնց դուրս պրծան, սնց, ու լծվան արա այդ, վայ, նոյ, ես կո տիրում մայրիկը գեղար կունի կանեմ առա իսկապես ենց ստեն ասել, հա, էլ չեմ ասում են բաներ է, պոդյեստ պարը, պատյեստ, իրանք ասում են պայդես, մտա պայդես, լիվտը սխմիմ լիվտը, լիվտնա սխմում, հա, բա, նախկիններն են մեղավոր, էդի դե կլասիկա, հա, նախկիններն են մեղավոր, էդի հա, բա, Նիկոլ Փրկիչ, Նիկոլ բան, մեր բան, բան, աստաբաց, Նիկոլ թակվոր, էդի, էդ արտահայցությունն են մրցրել ես վեց տարյա, բան, հա, էդ նույն ժեղը, գիտեք, իրանք, մեր տալիք կա է, Animal Planet,
Animal Planet որը կենթանական աշխարհ, բանը, այդ ժեխը մտածում է որ Animal Planet-ը նշանակում է մենք մերոնցով։ Այսինքն դե պրիզնատ են գալ, էլի որ կենթանին, մենք մերոնցով, Animal Planet-ը մենք մերոնցով է, մենք ենք մեր բաները, տատերը, պապերով, սենց նստած բան ենք անում, հա, մոժոժ ենք անում, լապըմ, լապամանից, հա, հետի ասեցինք, ժիզնենի, կինոներ կան, ասմը ժիզնենի է բրատ աղպին, ասենք ուրիշ կինոները կյանքի մասին չեն, ժիզնենի չեն, կյանքի մասին չեն, ես մի կինոն ժիզնենի է, ասկանում եք, հա, բանը, կեչուկ, բանը, կեչուպը, հա, իս մայոնեզ, ավաշը չգիտեն ինչա, մայոնեզն է, ասում են սիվթակ կեչուս, սիվթակ կեչուս է, սպիտակ կեչուպ, այլ, հա, սիվթակ կեչուս, հա, չեմ ասում բանը, այդ ժեխը, ուրեմն, միջև մտացումա, որ ես մի անգամ ասել էի, ուրեմն, կա տենց արտահայտություն, չէ, black hole, ռուսերեն ասես, չորնը դրա, տիեզերքում կան տենց, ոնցեր, բաներ, չորնը դրա, հայրը անցում են սև անցկեր, չէ, հիմա ես ժեխը միջև հիմա համոզված է, որ այդ black hole այդ սև անցկերը նշանակում է նեգր պուտանկը, ոնցոր սև ծակելի, արա ես կատա, արա ու դուք ուզում եք Եվրոպա մտնեք, արա ձեզով Եվրոպա կտողի, յոպ, դի, արա գնացեք, մի քիչ մի երկու հատ բան կարդացեք, էլի գիրքա բանա, լիստե եմ բանա, արա դավայց է հաջողություն, հա իմիջալոց, եթե ինչ-որ բան մոռացել եմ, ես հյաս կանջ բարերից, դուք էլ կոմենտներում ավելացրեք, ես էլ կոմեմ մի քիչ ծիծաղամ այդ բարերի վրա, հասկանում եք, դե ինչ, լայքեք, պատպիսկա եղեք, բաժանորդագրվեք, շեր արեք և կոմենտ գրեք, հաջողություն, չաո, կակաո,